Հաջողակ կանանց շրջապատում, շրջապատվածներ այսքան գեղեցիկ դեմքերով և ունենալ մեր թիմում այսքան շատ նոր տնօրեններ։ Ողջունում եմ բոլորիդ։ Նախ և առաջ շնորհավորում եմ ձեզ Ամանորի և Սուրբ Ծնունդի կապակցությամբ։ Ցանկանալով, որ այս տարի իրականանան ձեր սրտի խորքում թաքնված ամենանվիրական երազանքները։ Թող այս տարի ձեր համար լինի այնպիսի հաջողությունների տարի, որ դուք էլ չպատկերացնեք։ Դուք այժմ երևի ինքներդ էլ գիտակցում եք, թե ինչ հրաշալի շանս, ինչ հրաշալի անգին գանձ ունեք ձեր ձեռքին, որի մասին պետք է պատմել։ Պետք է պատմել շրջապատին, պետք է պատմել մտերիմներին։ Սիրելիներս, այսօր կուզեմ մի փոքր ավելի գործնական թեմաներից խոսենք միասին, և ես փորձեմ իմ օրինակով սովորեցնել ձեզ մի քանի նրբություններ տաք շուկայի հետ աշխատանքում։ Ինձ թվում է ձեզ հետաքրքիր է և արդեն գործնական քայլեր ձեռքը բերեք, որոնք արդեն կօգնեն ձեզ ձեր բիզնեսի զարգացմանը։ Պատրաստ եք։ Այո։ Կուզեմ մի այսպիսի հարց տամ մեր լսարանին։ Արդյոք դուք երբևէ մտածել եք ձեր կյանքում բարեգործություն անելու մասին։ Կա այդպիսի մարդ, որ մտածել է իր կյանքում։ Շատ են բարեգործները։ Իսկ ինչ եք կարծում, դրա համար դες շատ է փող պետք արդյոք, կապում եք բարեգործությունը փողի հետ։ Ես օրինակ կասեմ հակառակը, բարեգործնելու համար կարևոր չի, որ փող ունենաք, հիմա բացատրեմ ինչու։ Դուք կարող եք տալ մարդուն հնարավորություն, շանս կյանքը փոխելու և հենց դրանով իսկ լինեք ինքներդ բարեգործ։ Ինձ թվում է դա ավելի ճիշտ տարբերակ է, քան պարզապես գումար տալ մարդուն։ Բավական է տալ հնարավորություն և սովորեցնել մարդուն այդ գումարը աշխատելու ճանապարհը, եղանակը։ Եվ քանի որ դուք ունեք այսպիսի հրաշալի հնարավորություն, ում պետք է պատմեք առաջին այդ մասին։ Բնականաբար ձեր ամենամտերիմ մարդկանց, ձեր հարազատներին։ Դուք բնականաբար, եթե այս բիզնեսի իմաստը հասկանաք ու գիտակցեք, ինչ է սա ընդհանրապես իրենից ներկայացնում։ Դուք պետք է օգնեք մարդկանց գումար աշխատեք, չէ, որ ինքներդ կարողանաք գումար աշխատեք։ Հիմա ինչ եք կարծում, ճիշտ չի օգնել ձեր մտերիմին, ձեր քույրիկին, ձեր հարազատին, նոր անծանոթներին։ Բերեմ օրինակ այսպիսի մի հատ հասարակ օրինակ։ Եթե դուք ենթադրենք ինչ-որ հագուստի խանութում տեսնում եք մեծ զեղչեր, իսկապես իրական զեղչեր եք տեսնում։ Առաջինը ում կպատմեք այդ մասին, ձեր քրոջը, թե կգաք Facebook-ում հայտարարություն կդնեք, որ այս խանութում էսին զեղչերն է, գնացեք օգտվեք։ Ում կասեք առաջինը։ Ծանոթին։ Ծանոթին։ Իսկ ինչի՞ ես լավ հնարավորության մասին խուսափում եք պատմել ձեր մտերիմներին։ Կան մարդիկ, որ խուսափում են այս հնարավորությունը պատմել իրենց ծանոթներին։ Կան դալիճում այդպիսի մարդիկ, կամ ունեցել են այդպիսի փուլ, որ հաղթահարել են, պատմել աշխատանքի մասին ծանոթներին։ Խնդրեմ, օրինակներ կան։ Դա գալիս է նրանից, որ երևի ինձ հետ դուք կհամաձայնվեք, որ մենք չենք պատկերացնում բիզնեսը։ Աշխատանքի կարևորությունը ու դերը իսկապես չենք պատկերացնում։ Երբ որ դուք ձեր մեջ ունենում եք այդպիսի զգացողություններ, որ չասեն, չիմանան, հաջողեմ հետո նոր, ուրեմն սիրելիներս պետք է կրկին ուսումնասիրել բիզնեսի ողջ հնարավորությունները։ Այնքան ուսումնասիրեք բիզնեսի պրեզենտացիան, մինչև ինքներդ գաք այն գիտակցմանը, որ այս գործը ձեր հետ միասին պետք է սկսեն ձեր մտերիմները։ Այն մարդիկ, որոնք դուք իսկապես ուզում եք օգնել և ուզում եք տեսնել իրենց հաջողությունը։ Քանի դեռ դուք դրանից խուսափում եք, ուրեմն բիզնեսը այդքան էլ լավ չեք պատկերացնում։ Բնականաբար, տաք շուկայի հետ աշխատանքում էլ մենք հանդիպում ենք դժվարությունների, խոչընդոտների, միֆերի, այսպես ասած։ Առաջին, կուզեմ մի քանի միֆերից խոսեմ, որ շատ հաճախ մեր գործընկերուհիների մտքերում պտտվում է, որն է դա։ Ես ծանոթներ չունեմ։ Լսել եք այսպիսի արտահայտություն ձեր գործընկերուհիներից, երբ որ գալիս է, ուզում է բիզնես սկսի ու խորհուրդ եք տալիս հրավիրել իր մտերիմներին, ասում է ես ծանոթ չունեմ։
Սա առաջին իսկ մերժումն է հենց ինքը իրեն։ Բնականաբար հնարավոր չի, չէ՞, մենք յուրաքանչյուրս էլ գիտակցում ենք, որ չկա այդպիսի մարդ, որ ծանոթ չունենա։ Ամենակիչը կունենա մեկ հարևան, մեկ վարսահարդար, մեկ խանութի աշխատակից, որին ամեն օր տեսնում է, այսինքն դրանք բոլորը շրջապատի մարդիկ են, որ կարող են դառնալ պոտենցիալ բիզնես գործընկերներ։ Հաջորդ միֆը, որ շատ հաճախ պտտվում է, և մենք այդ մերժմանը շատ ենք հանդիպում, օրինակ երբ որ ասում են իմ ծանոթները չեն կարող։ Դուք ինձ թվում է լսած կլինեք, օրինակ ես իմ գործընկերներից շատ եմ լսում, որ երբ որ ես իրենց առաջարկում եմ հրավիրել իրենց մտերիմներին բիզնես, իրենք ասում են դե իմ ծանոթները չեն կարող։ Ես այս միֆի հետ կապված կուզեմ ձեզ խորհուրդ տամ, մեկ կարևոր խորհուրդ, որ եկեք չորոշենք ոչ մեկի փոխարեն։ Թող ծանոթը ինքը որոշի, ինքը կարող է, թե չի կարող, որովհետև մենք չգիտենք, չէ, մեր ծանոթի դրամապանակը կամ սառնարանի պարունակությունը, որ իր փոխարեն որոշենք ինքը կարող է, թե չի կարող, միգուցե երբ որ մենք տանք իրեն հնարավորություն, ինքը շատ լավ է կարողանա։ Եթե ուզում եք, որ տաք շուկայի հետ աշխատանքում դուք իսկապես հաջողեք, ուրեմն սիրելիներս մի որոշեք ոչ մեկի փոխարեն, պարզապես դուք տվեք այդ հնարավորությունը։ Որովհետև այստեղ ֆիրման մեզ չի վճարում ինչ-որ բան որոշելու, մտածելու համար։ Մեզ վճարում է ինչ-որ բան գործելու և այլոց ինչ-որ գործողությունների մղելու համար։ Դրա համար պետք է կատարել բուն գործողություններ, սիրելիներս։ Տվեք հնարավորություն ձեր վարսահարդարին, ով 5 տարի, 7 տարի, 8 տարի մեջքը ծռելով աշխատում է, բայց այդպես էլ ինքը չունի օրինակ իր սեփական գեղեցկության սրահը։ Բայց մենք մեր բիզնեսում ունենք 4-5 տարի աշխատած գործընկերներ, որ իրենց հնարավորություն են տալիս օրինակ երեխաների կրթությունը շարունակել Եվրոպայում։ Այդպիսի օրինակներ ունենք։ Տվեք հնարավորություն օրինակ ձեր շրջապատում գտնվող ինչ-որ մի կնոջ, ով աշխատում է ենթադրենք պետական ապարատում, 10 տարի աշխատում է, ասենք բազմազավակ մայրիկ է, բայց այդպես էլ իր երեխաների մեծանալը, ասենք ինքը չի տեսել, որովհետև առավոտ 8-ին գնացել, երեկոյան 8-ին եկել է և հաստատ վստահ եմ, որ արդեն բարձու աշխատանքի ծանր բեռը հոգնեցրած կլինի։ Տվեք հնարավորություն այդպիսի մարդկանց գումար աշխատելու։ Ինչ եք կարծում, չեն ցանկանա, բնականաբար կցանկանան գումար աշխատել։ Ինչ ենք առաջարկում մենք։ Առաջարկում ենք լավ ապրանք և գումար աշխատել։ Իսկ սա բոլորն են ցանկանում։ Իսկ մնացած այն բոլոր մերժումներին, որ մենք կհանդիպենք, դա պարզապես հմտությունների հարց է, որ վստահ եմ մենք կկարողանանք օգնել տվյալ մարդուն հաղթահարել։ Կուզեմ աղջիկներ նաև ձեզ ասեմ ստատիստիկայի մասին, տաք շուկայի հետ աշխատանքում, և ես ձեզ կասեմ հենց իմ օրինակը, չեմ ասի ինչ-որ նյութերից, նայած գրքերից լսած ուրիշի, ես կասեմ հենց իմ օրինակը, որ դուք համոզվեք, որ մենք մեր ձեռքերում ունենք հենց տաք շուկա ասվածը մի հատ կճուճով լի ոսկի է մեր այսպես ասած կողքը, բայց մենք այդ ոսկու փշուրները չգիտես ինչու փնտրում ենք այլ տեղեր։ Պետք է սթափվել և ուշադրությունը սևեռել իսկապես ոչ թե օնլայն անծանոթ մարդկանց, այլ հենց մեր շրջապատին։ Այդ որոշումը ես ինքս կատարել եմ և իմ թիմը ևս աշխատում է տաք շուկայի հետ և կասեմ ստատիստիկան վստահ եմ, եթե դուք ինչ-որ տեղ կասկածում եք անել թե չանել, ստատիստիկան լսելուց հետո ինձ թվում է ինչ-որ մի բան ձեր մեջ կփոխվի։ Օրինակ, ես իմ խմբում ունեմ գործընկերուհի, որ իր համագործակցությունը սկսել է հենց այս կատալոգում և ամբողջ աշխատանքը իրականացրել է տաք շուկայի հետ։ 21 օրում, 3 շաբաթում մենք ունենք նորեկի կողմից հրավիրված արդեն 27 նորեկ։ Այս ամբողջը տաք շուկայից։ Պատկերացնում եք, մեկ նորեկ 27 հոգի հրավիրել է մեկ կատալոգի շրջանում։ Հակառակ պատկերը, եթե ես իմ գործընկերուհուն ուղղորդեի օնլայն հարթակ։ Երևի պատկերը արդեն ինքներդ էլ պատկերացնում եք ինչ կլիներ։ Մեկ նորեկ շատ խիստ կասկածում եմ, որ կունենանք մենք կատալոգում։ Այսօր մենք ի դեպ ունենք թիմային 200 և ավել բալ մեկ կատալոգում, իսկ ինչ կունենայինք օնլայնի դեպքում, ոչինչ կարելի ասել, մի փոքր հիասթափություն, մի փոքր երևի հետ գնալու ինչ-որ
մտքեր, որտեղ մի կատալոգ է աշխատում եմ ու ոչինչ չունեմ։ Իսկ այսօր արդեն ես ոչ թե ունեմ պարզապես համախոհ ինձ, այլ ունեմ վստահ լուրջ գործընկեր, որովհետև ինքը կարողացավ մեկ կատալոգում ունենալ շատ լուրջ ցուցանիշներ, հենց տաք շուկան օգտագործելով։ 27 նորեկ մեկ կատալոգում, ասեք, որ հրաշալի է։ Գերազանց է։ Եվ ավեք թիմային բալ, ասեք, որ ևս հրաշալի է մեկ կատալոգում։ Բարձր մոտիվացիա, ոգևորություն ու բիզնեսից երբեք չհեռանալու արդեն վստահ քայլեր։ Դրա համար այս ստատիստիկան պատկերացնելու համար աղջիկներ, տեսեք, տաք շուկայից, եթե դուք հրավիրում եք 10 հոգի, իրենք օնլայն խանութի հաճախորդ 10 հոգուց դառնում է 8-ը։ Ինտերնետ դաշտից, եթե դուք հրավիրում եք 10 հոգի, դառնում են հաճախորդ 1-ը, այժմ 1-ը, կարող է 10-ից էլ չլինել։ 10 հոգի գրանցելու, հրավիրելու թիմ, ձեզ կարող է պահանջվել 1 շաբաթ։ 1 շաբաթ, բայց եթե դուք փորձեք 10 հոգի հրավիրել ինտերնետից, փորձառուները երևի հիմա 1 կատալոգում, չէ՞, փորձառուները 1 կատալոգում, կամ սկսնակները ավելի շատ։ Դրա համար այս առավելությունները գիտակցելով, ես ձեզ խորհուրդ եմ տալիս, որ դուք անպայման կենտրոնանաք ձեր շրջապատի և ձեր ծանոթներին և տաք ձեր մտերիմներին այս հրաշալի հնարավորությունը, մի խուսափեք պատմելուց։ Այս աշխատանքում իհարկե պետք է լինեն ևս մերժումներ, պետք է չհամաձայնվեն, դուք պետք է դժվարություններ հաղթահարեք, սովորեք համակարգ, նրբություններ, այսինքն պետք է ամեն դեպքում փորձեք, որ հասկանաք ինչպես անեք, որ ավելի լավ ստացվի։ Այս բարակայում ձեզ խորհուրդ կտամ սկսնակներին թույլ չտալ ինքնուրույն ներկայացնել աշխատանքը։ Անպայման ձեր սկսնակի մտերիմներին թող ներկայացնի փորձառու նաստավնիկը, ով տիրապետում է բիզնեսի ողջ հնարավորություններին։ Եթե սկսնակը ներկայացրեց, թեկուզ իր քրոջը, ինքը կորցնելու է։ Ասեմ ինչու։ Որովհետև, օրինակ, եթե ես նոր եմ, պատկերացրեք, նոր եմ սկսել բիզնեսը, իմ քույրիկին առաջարկում եմ, որ ինձ միանա։ Ես դեռ չունեմ արդյունք և չունեմ գիտելիքներ ու համապատասխան փորձ, որ աշխատանքը ներկայացնեմ։ Բնականաբար 99%-ով հավանական է, որ նա ինձ կասի ոչ։ Բայց եթե օրինակ իմ քույրիկին զանգի իմ նաստավնիկը, ով ունի բավականին փորձ, հաջողություններ, ձեռքբերումներ, հավանականությունը արդեն մեծանում է, որ այդ հաջողությունները մոտիվացիա կլինեն և կհամաձայնվի։ Դրա համար դուք թույլ մի տվեք հենց ի սկզբանե կատեգորիկ արգելեք ձեր սկսնակներին ներկայացնել բիզնեսը, ամբողջ ղեկավարությունը վերցրեք ձեր ձեռքը։ Եվ այդ ընթացքում սովորեցրեք, որ ձեր գործընկերուհին եք ներկայացնի այնպես, ինչպես որ դուք եք ներկայացնում։ Մինչև դրանում վստահ չլինեք, թույլ մի տվեք աշխատել, որպեսզի չկորցնեն իրենց ծանոթները։ Բնականաբար, ինչպես օնլայն դաշտում ծանոթների շրջապատումը իհարկե կլինեն ոչեր, դրանից պետք չի նեղվել, ուղղակի գիտակցեք, որ ճիշտ է, միգուցե հիմա դուք աշխատում եք օնլայն, բայց գիտակցեք, որ ձեր բիզնեսի ապագան միայն ու միայն տաք շուկայի մեջ է, առաջարկեք բոլորին, մի մտածեք, թե ով ինչ կասի, ով ինչ կմտածի, ով ինչ կուզի, դուք վստահ առաջարկեք և եթե ձեզ ոչ էլ կասեն, ունեցեք ձեր հպարտ կեցվածքը և ասեք, ով է հաջորդը։ Այսքանը սիրելիները։ Շնորհակալ եմ, հուսով եմ այս խորհուրդները ձեզ օգտակար կլինեն և շատ ուրախ կլինեմ, եթե ձեր բիզնեսում կիրառություն ունենան։ Եվ ուզում եմ հրավիրել մեր պրոյեկտի հաջորդ փայլող աստղին, մեր փոխտնօրեն Լիլիթ Մարգարյան։